Ինքը գնացել էր 5 ամիս, բայց այդ ստելա, որ ինքը վայն կոմատից power ստանում տալիս էր մեզ, որովհետև ուղղակի հուլիս ամսին ուղարկել է 15,000, մեկ էլ մի անգամ եկել է նպաստն ստացել, 40,000 տվել է, ես այդ տվել եմ տատին, որ ուտելի քառնի օգոստոս ամսին։ Իսկ դու հուլիսին հաստատ հիշում ես, որ 15,000 ա բերել։ 15,000 դրամ ուղարկել, ես դրանով մի մեծ մեշո կալոր եմ առել։ Դրանից հետո անցել է սեպտեմբերն ա եկել, ու ինքը ինձ զանգեց, ասեց սեպտեմբերին, որ կգա բր դպրոց ուղարկի, բայց չեկավ։ Եկել է հոկտեմբեր ամսին, ու իրա հետ չգիտեմ ինչքան էր բերել, բայց ինձ ասեց, որ 150,000 ա բերել։ Դրանով գնացինք սապոկ, կուրտկա, շոր առանք։ Ձեր համար հագուստ առանք։ Դպրոցի համար հագուստ առանք։ Դրանից հետո էլ փող չի ուղարկել գյուղապետը, մի մեծ մեշո կալուր ա բերել, մեկ էլ հոսանքի շտեպցելներ, որ պապին սարքի։ Ուզում եմ հարգնել լիան 15,000 դրամ ապրանք վերցրել, որ փող ուշացրել այլի։ Այդ մարդկին է, հեղին է։ Եկ եմ մտել ատուն, ես տուն չեմ եղել, եթե ես տուն ընեի, չէի թողի նա մտներ տուն։ Երեխեքին վերցրել տալերքներ, որ հենց այդ տալերքներն ա, որ երեխեք պիտի ճաշուտեին, հետո բաժակներ, մեկ էլ մի հատ ստենց բաց, վերցրել տալելա։ Ինքը ուզեց, ու ես չուզեցի, որ ինքը կռիվանի, դրա համար ես խելոք առանց բանասելու գրեցի տվեցի նոր։ Զորով չի մտել, ինքը զանգեց, ասես դուրը բացի, ես բացեցի, ինքը մտավ, ներ չի, որ չեմ թողարի մտնել։ Ուղղակի ինքը վերցրեց, ուզեց, տեսել էր ինքը այդ ամանները, որոնք կարոտի մեջ էին, ուզեց, ասեց բերեք, տանում եմ պարքի տեղը, դաժե ինքը ուզում էր հեռուստացույցներ տաներ։ Ուղղակի ուղղակի ես ասեցի, գոնե դի մի տարեք։ Հետո ասելա, գիտեմ, որ դուք ծեցի օգնելը ծնունդներ տանի, հետը կինա եղել, այդ կինա ասելա, որ էդի գիտեք, դատական գործ կբացվի, եթե դու երեխեքի սնունդ տանես, նա վերնադուս մտանես, ասում է, ես պետք է հեռուստացույցը տանեմ, որ 15,000-ը թվի։ Ես այսպես չեմ կարողանալ առաջ ապրել, չի գալու, պետք է հեռուստացույց տանեմ, որ եթե փողներ գնա, գա հետ է գալի տանը։ Հետո ասես, լավ չեմ տանում, այդ երեխեքի խաթը չեմ տանում։ Մի բան են հարցնում։